Բարոյա շունչ մտնողորդ Ազգերին, որպես իրենց ծվերը հետևում է իրենց արժանի բախտը։ Իր ճակատագրի դարphinն է ամեն մի ժողովուրդ։ Ողք թե ուշ նա դառնում է այն, ինչ որ ուզում է լինել այսօր։ Այսօրվա նրա իդիալը միաժամանակ եւ մարգարեացումն է եւ խոստում նայն բանի, ինչ որ ի վերջո պիտի դառնան։ Անհատ խմբակցություն ժողովուրդ։ Հոգեբանորեն այլ բան չեն այդ բոլորը, քան իրենց իդեալի ստեղծագործությունն է։ Մարդկային բոլոր ցեղերը բոլոր ժամանակներում ունեցել են մի իդեալ, որպես մի յուրատեսակ ոգի, որը իմաստ եւ վեհություն հաղորդելով նրանց կյանքին ཕրկել է նրանց բարոյական փտությունից։ Չկա ավելի զարհուրերի բան, քան աննպատակ գոյությունը։ Անցանք է դա, մահացու անցանք։ Նպատակն է թերադրում գերագույն ռարտականություններ։ Նա պահանջում է ճիքեր ու զողողություններ, որոնց մեջ կոփվում են անհատի եւ ժողովրդի լավագույն արարքինությունները, որոնց կատարումը Աքիլեսին իզակի նման բուժում է իր հացսրած վերքը։ Նպատակն է բարոյապես շարժում անհատներին եւ ժողովուրդներին։ Նա բերկում է մահացու ճահճածումից եւ բարոյական անկումից։ Անհատի եւ ազգի գոյության արևն է նպատակը։ Նա լուսավորում է եւ ջերմացնում մեր անձներիք ճանապարը։ Նա համախմբում է մեր ուժերը, լարում մեր կամքերը եւ անդիմադրելի քաշում մեզ դեպիրեն, Դժժվարին, դեպի դեփախտanak։ Դժվարին, բայց թակავորական է իդեալի ճանապարը։ Նրա ծայրին դեպի իդեալը հեւի իդ հեւ առաջացող ժողովրդին թագն է սպասում։ Նրա ճանապարով անցնողը դառնում է <th>կա որ ժողովուրդ։ Գերագույն նպատակ ունի եւ մեր ժողովուրդը, միացյալ եւ անկախ հայրենիք։ Բայց շնորհիվ տիրող հասկացությունների, տեսակետների, ձգտումների քաոսի եւ սա առաջացած առօրյական աննպաստ հոգեբանության նրա մի մասի մեջս սկսել է գունատվել այդ նպատակը։ Նրա մեջ ցուլանալ է սկսել ձգտումը դեպի նպատակը եւ նա, որ գույության կրվում չկործնելու համար, հրամայուղաբար պիտլիներ անխորտակելի ժայռ իրան նպատակ գույության պիտդառնա փոշի է բլուր։ Խոզերն ու նյութապաշտները չեն ցիրում կտրել իրենց հայացքը ցэхից։ Մենք, որ նյութակրոն խոզության մեջ անհատի եւ ժողովրդի բարոյական անznասպանություն ենք տեսնում, ավելի հաճախ նայենք հերուն։ Մարկսից գերադասենք Կարլեիլին, Հեգելից Էմերսոնին։ Լինենք գաղապարապաշտ։ Նյութապաշտության արխեվից ընդանում է զզվելի ֆիլիստերականությունը։ Ֆիլիստերը նեհայացքներ ունեցող՝ տգետ երեսպաշտ եւ կեղծ բարեպաշտ մարդու արհամարական անվանումն է։ Իսկ այդ վերջինը նախապատրաստում է բարոյական անկումը անհատի ազգի։ Բր կարար դեր՝ պատկարային մեր թերթերն ու գրողները, եթե իրենց ընթերցողներին հաջող հնարավորություն ընձեռեն մොරացության տալու անփարունակ եւ տխուր ներկան, եւ ապրելու անցյալի փարկերով ու ապագայի հույսերով։ Օգեպես մանրանում եւ ճահճանում են միայն ներկայով կնանված հասարակությունները։ Ես կյանքով են ապրում այն ժողովուրդները, որոնք հերոանցիալի եւ ապագայի ազդեցություններից իրենց կյանքին չեն խառնում իրենց ցանցալի պարկերն ու ապագայի հույսերը։ Այդ писիները ըտանգում են իրենց ապագան, փորում իրենց սեփական գերեզմանը։ Կաբարոյական մթնոլորտը, որտեղ ինչպես եւ մեծ շրջապատող մթնոլորտում դեղի են ունենում ակնթացություններ ու դեղատվություններ, մտքերի, գաղափարների, զգացումների, որոնք շնչում է մարտած, յուրացնում եւ փոխանցում իր նմաններին։ Վսեմ ու ազնիվ գաղափարներով լցնենք այդ մթնոլորտը, գաղափարներ, որոնք սրփեին, մաքրեին մեր կյանքը, արի եւ առաքինի դարձնեին մեզ, մեծ եւ փառահեղ գործերի մղեին մեզ։ Գագաթներ, որոնք հակաթույն լինեին բոլոր տեսակի անբարոյացուցիչ եւ քայքայիչ ազդեցությունների դեմ։ Գագաթներ, որոնք փրկել ու փրկում են անհատներին եւ ժողովուրդներին բարոյական նեղությունից։